Մեծ Բրիտանիայի եւ Իռլանդիայի հայոց թեմի առաջնորդ Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանի նախաձեռնությամբ եւ Ռումինիայի հայոց թեմի առաջնորդ Բուլղարիայի թեմի առաջնորդական տեղապահ Տաթև եպիսկոպոս Հակոբյանի մասնակցությամբ Բարնաբաս բարեգործական հիմնադրամը Ուկրաինայի հայոց թեմին նվիրաբերել է 20 տոննա մարդասիրական օգնություն եւ 30,000 ֆունտ ստերլինգ։ Նվիրաբերված օգնությունը բաշխվում է ռուս-ուկրաինական հակամարտությունից տուժածներին։ Արարատի մարզի Կանաչուտ համայնքում գտնվող խոնարհված սրբատեղի են այցելել հնագետներ Արտակ Գնունին եւ Լևոն Մկրտչյանը։ Մասյացոտնի թեմի առաջնորդ Գևորգ եպիսկոպոս Սարոյանի հետ հանդիպման ընթացքում քննարկվել է պատմական հուշարձան սրբատեղիում պեղումներ սկսելու հարցը։ Հին եկեղեցին որոշ տվյալների համաձայն կառուցվել է 12-ից 13-րդ դարերում։ Պահպանված փոքրիկ մատուռը հայտնի է որպես խնդրակատար սրբավայր։ Տավուշի թեմում մեկնարկել է Տաուժ առաջնորդների պատրաստման քարամյա դպրոցի ընդունելություն Դիլիջան, Իջևան, Բերդ և Նոյեմբերյան քաղաքներում։ Կարող են դիմել հանրակրթական դպրոցների 6-րդ դասարանում սովորող տղաների և աղջիկների ծնողները։ Ծրագիրն ունի 3 հիմնական բաղադրիչ՝ մարմնամարզական, հոգևոր և ռազմական։ Երրորդյա դպրոցում դասերն ընթանալու են 10 ամիս, իսկ ամառային 2 ամիսներին կայանալու են ճամբարներ, լինելու են թեմատիկ արշավներ և ուխտագնացություններ։ Ընդունելության վերջնաժամկետը 2022 թվականի ապրիլի 2-ն է։ Սահմոսավան համայնքի հայորդյաց տանը անցկացվել է լույս մանկանց ծրագրի սաների մրցույթ Վիկտորինա։ Ավելի քան 13 համայնքներից շուրջ 40 մասնակիցներ մրցել են աստվածաշնչյան թեմաների շուրջ իրենց ամբարած գիտելիքով։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։